Ալավերդի համայնքի Շնող գյուղում ավարտվել է կարևոր և կենսական նշանակություն ունեցող մի նախագիծ։ Հայաստանի Հանրապետության կառավարություն համայնք սուբվենցիոն ծրագրի շրջանակներում կառուցվել է խմելու ջրի համակարգ, պոմպակայան, ջրամբար և շուրջ 6 կիլոմետր երկարությամբ ջրագիծ։ Այս ծրագրի արդյունքում Շնող գյուղի շուրջ 220 ընտանիք ապահովվել է խմելու ջրի շուրջօրյա մատակարարմամբ։ Մենակ մարդ եմ, մի կերպ բերում էի, ստեղծում էի, բայց մի գոհ եմ։ Գոհ եմ, որովհետև ջուր ունենք։ Մինչև ջուրը գալը շատ վատ էինք, բայց հիմի շատ գոհ ենք, շատ լավ է ամեն ինչ, նորմալ է։ Շատ գոհ ենք, քանի որ այս թաղամասը, մեր թաղամասը ջուր չուներ ընդհանրապես։ Շատ դժվար եղել է մեր համար մինչև հիմա, բայց սրանից հետո արդեն ուրախ ենք, շատ գոհ ենք պարոն Ղումաշյանից, մեր քաղաքապետից, մեր համայնքապետից, որ մենք ջուր ունենք արդեն։ Շնողում խմելու ջրի մշտական մատակարարումը տարիներ շարունակ եղել է լուրջ խնդիր։ Գյուղի տվյալ թաղամասերի բնակիչներն արդեն կկարողանան լիովին օգտվել ջրի անընդհատ մատակարարումից, ինչը մեծապես կբարելավի ազգաբնակչության կյանքի որակը։